Ողջույն Factor TV-ի հյուրը ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանն է, բարձրաց Տիկին Ղազարյան, Միացյալ Նահանգները չի հանդուրժի էթնիկ զտումներ կամ վայրագություններ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ, սա հայտարարում է ոչ ավել ոչ պակաս պետք քարտուղար Բլինքենի տեղակալ Յուրի Քիմը Ադրբեջանը պետք է միջազգայնորեն հաստատված երաշխիքներ տրամադրի, որ հարգում են նրանց իրավունքները եւ կարող են ապրել իրենց տներում առանց վախի, ուզում եմ հստակ բան հայտարարել, Միացյալ Նահանգները չի անդուրժի որևէ գործողություն, լինի կարճաժամկետ թե երկարաժամկետ, որ էթնիկ զտումներ, վայրագություններ իրականացվեն Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ, ինչպես է գնահատում այս հայտարարությունը։ Երեկ իրականում շատ տպավորիչ հայտարարություններ եղան հենց քննարկման ընթացքում, որտեղ շատ հստակ դիրքորոշումներ հայտնեցին ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյաները եւ ընտրված գործիչները քաղաքական, եւ այս ֆոնի վրա իհարկե ինձ համար տարօրինակ է նախորդային արված ընդդիմության կողմից արված հայտարարություններն առայն, որ հայկական արտաքին քաղաքականությունը տապալվել է կամ գտնվում են իզոլացիան մեջ, թե Եվս ես դժվարանում եմ հիշել այսպիսի հասցեական հայտարարություններ որևէ մեր գործընկերների կողմից իրականում, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգների դիրքորոշումը շատ հստակ եւ հասցեական է, եւ դա երևում է իհարկե ոչ միայն երեկվա հայտարարություններից, այլ նաեւ մի շարք գործողություններից։ Բայց դեռևս չեն ասել, չենք հանդուրժի էթնիկ զտում, վայրագություններ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ հրապարակայնորեն պետք քարտուղարի տեղակալի կողմից։ Բայց Ամերիկայի Միացյալ Նահանգները շատ ինստիտուցիոնալ պետություն են եւ որևէ բարձրաստիճան պաշտոնյա ուղղակի չէ, որ հայտարարություններ է անում։ Այսինքն դրանք գործողությունների համակցված արտահայտում է, և նրանք ի ցույց են դրել, թե Հայաստան տարածքային ամբողջականության լինելը որպես կարմիր գիծ ոչ միայն խոսքով, այլ նաև գործով, և դրան զուգահեռ նաև իրենց համար մնում է շատ կարևոր Լեռնային Ղարաբաղում բնակվող ժողովրդի իրավունքները։ Ձեզ հասկանալի է չհանդուրժել ինչ նկատի։ Այո, նրանք Թուրքիա, այսինքն ըստ էության հայտարարում են, որ որևէ ռազմական գործողություն չեն, հենց ուղղել ասվում է իրական հայտարարության մեջ, որ ռազմական գործողություն չեն հանդուրժելու, այսինքն ձեզ փող հողակ են, այս իմաստով գուցե թերևս երբեմն շատ ավելի արդյունավետ, քան հողի վրա գտնվող որոշ ուժեր, և այս իմաստով Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենց զանգերի պրես ռիլիզներով էլ ի ցույց են դնում այն, որ բավականին կոշտ են, եթե հիշեք, քանից էս Ալիևի հետ օրինակ հեռախոսազրույցների ընթացքում ասում էին, որ կրկնապատկեք ձեր ջանքերը այս խնդիրների լուծման, քաղաքական լուծումների ուղղությամբ, և մենք իհարկե շատ շնորհակալ ենք Միացյալ Նահանգներին, այսօր էլ դեսպանը հայտարարեց իր խոսքում անդրադարձավ խաղարարների զորավարժություններին եւ ասեց, որ սա իրականում երկարատև աշխատանքի արդյունք է, ըստ էության Հայաստանում գտնվում են բարձրաստիճան գեներալներ, ուրեմն, եւ նրանք ուրեմն իհարկե խաղարարների զորավարժություններում, բայց ուրեմն գիտելիքի փոխանակման շատ կարևոր պրոցեսում են ներգրաված, և ես էլ կարող եմ կողքից ասել, որ իրենց հայտարարություններից տպավորություն առնվազն ես ունեմ, որ սա նաև քաղաքական հստակ դիրքորոշում է։ Տեսեք, երբ որ Միացյալ Նահանգները նշում է, որ Ադրբեջանը պետք է միջազգայնորեն հաստատված երաշխիքներ տրամադրի Լեռնային Ղարաբաղի ժողովրդին, որպեսզի նրանք չվախենան, իրենց անվտանգը զգան, ինչ է սա նշանակում բանակցային տրամաբանության ներկափուլում, երբ որ Ադրբեջանը միջազգային բառը չի ուզում լսել, համարելով Լեռնային Ղարաբաղի հարցը իր ներքին խնդիր, բայց Միացյալ Նահանգները կոնկրետ նշաձող է դնում, կոնկրետ, ասես ասենք, բանաձև է դնում, որին պետք է համապատասխանի Ադրբեջանը։ Շատ լավ, իհարկե այս հարցը, հարցի պատասխանը, եթե ես օրինակ փորձագիտական տեսանկյունից նայի եւ կաշկանդված չլինեին պատգամավորական կարգավիճակով, կպատասխանեի, բայց ես հատկապես հաշվի առնելով, որ ես իշխող կուսակցության անդամ եմ, ես իհարկե կցանկանայի չկանխորոշել բանակցությունների ընթացքը, եւ սա մնար Բաքու Ստեփանակերտ միջազգային տեսանելի բանակցությունների
շրջանակում եւ ես կարծում եմ որ ամերիկան քաջալերում է ոչ միայն երկխոսության երկխոսության ժամանակ հստակ ծրագրեր է առաջարկում որով լեռնային Ղարաբաղում բնակվող հայերը կպաշտպանված կլինեն եւ կկարողանեն արժանապատիվ ապրել իրավունքից օգտվել հիմա այս պահի դրությամբ իհարկե տեղի չի ունեցել բանակ այսքան տեղի ունեցել բայց գիտեք ոչ երրորդ երկրներում, այսինքն երկու անգամ պայմանավորվածությունը առնվազնս մամուլի տեղյուցի ունեցել, հա? Հիմա մենք ակնկալում ենք, որ այս ճնշումների ընթացքում տեղի կունենա Բաքու Ստեփանակերտ տեսանելի մեխանիզմով բանակցությունները եւ որտեղ որ արդեն սեղանին կքնարկվեն հստակ մեխանիզմներ, որի պարագայում հայ բնակչությունը կարողանա հանգիստ ապրել եւ գործել։ Բայց տեսեք, ես նշեցի եւ ադրբեջանցիները դա պարզացում են, սա միջազգայնացում Արցախի հարցի, իրենք չեն ուզում թույլ տալ, իրենք ասում են Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների Ղարաբաղացում, հա, այսինքն Ղարաբաղի հարցը պետք է դուրս գա այդ հարաբերություններից։ Ինչու պետք է Ադրբեջանը գնա արևմտյան ֆորմատներով ինչ-որ միջազգային երաշխիքներ տա, եթե Ռուսաստանի Դաշնությունն ասում է քո քաղաքում արա այդ հանդիպումը, կարող է նաև իրենց ռուս խաղապաներին ուղարկել ներկա գտնվել եւ Լավրովի հրապարակած փաստաթղթում ամենևին որևէ միջազգային մեխանիզմի ներդրում չի ենթադրում, Ադրբեջանի նման պարտավորվածություն չի փոխանցում։ Դե ես հասկանում եմ, նախ պետք է ասեմ, որ առնվազն միջազգային կոնսենսուս կա, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը քաղաքական լուծում չի ստացել, եւ այդ հարցը այնպես չէ, որ միայն օրինակ Միացյալ Նահանգների հետաքրքրության տիրույթում այն կամ Ֆրանսիայի, հիմա ցանկանա Ալիևը չցանկանա, բայց ֆորմատն արդեն այնպիսին է Լեռնային Ղարաբաղի հակամարտության քննարկման հարցը, որ այն արդեն միջազգայնացվել է եւ դրա վառապացույցն է օրինակ հնգակողմ բանակցությունները Գերմանիայի, Ֆրանսիայի ղեկավարների ԵՄ միջնորդությամբ, այսինքն այս հարցը արդեն գտնվում է Եվրոմիության հետաքրքրության տիրույթում եւ իրենք ակտիվ նախաձեռնողականություն են ցույց տնում այն գերպետությունների Ֆրանսիայի եւ Գերմանիայի ուշադրության կենտրոնում են նրանք հանձնառություն են այսպես ասած ստանձնել բանակցությունների մաս կազմել Քարդիֆում թե Կորդովայում պետք է մյուսը Գրանադայում պետք է տեղի ունենան հոկտեմբեր ամսին։ Իհարկե մենք ստանում էինք բարբերաբար օրինակ ազդակներ, որ Ֆրանսիայի ղեկավարության ներկայությամբ հրաժարվում մասնակցել, հետո չի ուզում այլ երկրների, բայց առնվազն կա ըստիս իմ գնահատմամբ, հա, կա Ալիևի մոտ այն ու ամենայնիվ մտավախություն հայտնվելու հենց այդ իզոլացման մեջ միջազգային, իսկ դու գիտեք, որ միջազգային հարաբերությունում շատ կարևոր է նաև փոխկապակցվածությունը, եւ այնպես չէ, որ միայն Եվրոպան է կախ որոշ պետություններ առնվազն կախյալ վիճակում Ալիևի ռեժիմի կամ ադրբեջանական ուրեմն նավթից եւ այլն, այլ նաեւ կա այդ միջազգային փոխադարձության սկզբունքը եւ նա երկար ժամանակ չեմ կարծում, որ կկարողանա խուսանավել այս խոսակցությունից։ Տիկին Ղազյան, ակնհայտ է, որ Միացյալ Նահանգների պետքարտուղարի տեղակալ այս հայտարարությունը անում է այն փուլում, երբ որ Ադրբեջանը Հայաստան-Ադրբեջան Արցախ Ադրբեջան սահմանագոտիներում զորքեր է կուտակում, զինտեխնիկայի կուտակում եւ պատերազմի սպառնալիք են հնչեցնում իրենց մերձիշխանական փորձագետներով, անգամ պատգամավորները մակարդակում ԱՄՆ-ն ասում է չեն քանդուրժի, հա, ռազմական գործողությունները։ Սա, այսպես ասենք, սառեցնող գործոն կլինի առնվազն գոնե կարճաժամկետ հեռանկարում, թե ամեն դեպքում Ալիևը կփորձի շրջանցել այդ ամերիկյան զսպողուժը։ Իհարկե միշտ պետք է զգոն լինել, բայց սեպտեմբերի 1-ի հեռախոսազրույցը, որ մի քանի օր անց հրապարակվեց, ես կրկին կարծում եմ, որ հենց հա, ես հենց կարծում եմ, որ կրկին զսպող, իհարկե սա ես հստակ տեղեկատվություն չունեմ, հա, օրինակ, այս մասին չեմ խոսել ոչ մեր արտաքին գերատեսչությունների հետ, ղեկավարների հետ, որ ոչ Վարշավայի հետ առիթ չեն ունեցել հանդիպելու եւ քննարկելու այս ամենը, բայց ես կարծում եմ, որ հայտարարության տեքստը անգլերեն իմացող մարդիկ որ կարդում են, ահագին ազդակներ այնտեղ տեսնում նում է եւ ես կարծում եմ որ ինչպես նախորդ տարի կոնսենսուս կար որ սեպտեմբեր 13-14 այդ ուրեմն լայնա մասշտաբ ագրեսիայի կանգնեցման հարցում ես դերակատարություն է ունեցել մեր բանակից զատ նաեւ Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավարությունը, ես կարող եմ նմանատիպ ձևակերպում այս անգամ էլ օգտագործել։ Հիմա ռուսական բեռնատարը մտավ Արցախ, մենք տեսանք դա,
1000 փաթեթ սնունդ եւ այլ։ Տրժեցին իրենց խոստումը, բացել լաչիրի միջանցքելի ռուսների եւ Կարմիր խաչի միջնորդությամբ եւ ասացին չշփոթեք, դա այլ մյուս առաջարկեց, այսինքն Ադրբեջանը ինքն է ուզում ներկայգտնվել իր, այսպես ասենք, Կարմիր մահիկով Արցախի տարածքում։ Այս պահին այդ ոլորտում դուք ինչպիսին եք գնահատում իրավիճակը, այսինքն ինչքան գիտեք նաև բանակցություն կա Լաչինի միջանցքի հարցով։ Երեկ էր, որ վարչապետը անդրադարձավ այդ հարցին իրականում իր հարցազրույցներից մեկում եւ ասեց, որ ամեն դեպքում սա չի օգնում թոթափել այն հումանիտարչուկնաժամը, որտեղ որ գտնվում են մեր ուրեմն Հրնայ Ղարաբաղի հայ բնակիչները, բայց սրան անդրադարձ ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունը պարտականություն է ստանձել Լաչինի ապաշրջափակման, հանդիսանալով նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության տեքստի ստորագրող կողմ, եւ Հայաստանի իշխանությունները բոլոր դիվանագիտական ուրեմն ջանքերն են ներդրել հենց Լաչինի միջանցքի ապաշրջափակման հարցում ազդեցություն ունենալու հնարավորության համար, բայց մնացած հարցերը, արդեն մնացած բոլոր ճանապարհները գտնվում են Բաքու Ստեփանակերտ որոշման տիրույթում, ես ճիշտ չեմ համարում խառնվել այդ խոսակցությանը։ Ես ուզում եմ ասել, որ որպես իշխող կուսակցության ներկայացուցիչ եւ ԵԽՀ պատվիրակության անդամ ակնկալում եմ, եւ արդեն իրական հաստատվել է, որ հոկտեմբերին կրկին անդրադարձ կլինի Լաչինի միջանցքի շրջափակման հարցին Գրանադայի հանդիպմանը, չէ, ԵԽԽՎ-ում, այլ Ստրասբուրգում, այո, եւ այդ հարցը կներառվի որպես հրատապ քննարկման առարկա, որովհետեւ արդեն տևական ժամանակ է, ինչ ԵԽԽՎ-ում այս հարցը քննարկվում է, եւ ուզում եմ հիշեցնել, որ ԵԽԽՎ-ն նախագահությունը նախարարական կոմիտեին կոչով է առաջարկով է հանդես եկել փաստահավաք խումբ ուղարկելու Լեռնային Ղարաբաղ իրավիճակը հողի վրա գնահատելու համար, եւ այս ամենը շատ կարեւոր է մեզ համար, մենք շարունակաբար առանց հուսահատության գնում ենք այս օրակարգով, ինձ համար սկզբունքային է Լաչինի միջանցքի, ինչպես նոյեմբերի 9-ի տեքստում է գրված, անխափան բոլոր բեռների համար, մարդատար մեքենաների, մարդկանց, անձանց ազատ տեղաշարժի համար։ Եթե լսենք Հայաստանի քաղաքական դաշտում գտնվող որոշ ուժերի ընդդիմության եւ Ռուսաստանի դաշնության ղեկավարության մեղադրանքները, դուք եք մեղավոր, որ Լաչինի միջանցքը անցավ Ադրբեջանին, քանի որ ճանաչեցիք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, դե իր տարածքը, եթե դուք ասում եք իր տարածքն է, մարդիկ ինչ ուզում անում են, հիմա ինչ եք ուզում Վլադիմիր Պուտինից, մարդը հենց այդպես էլ ասում էր, ես ինչ կարող եմ անել, Հայաստանն է ճանաչել։ Իհարկե, վարչապետը կառավարության հետ հարց պատասխան հանգամանալից այս հարցին անդրադարձել է, եւ ես կարծում եմ իմաց չկա ցիտելու մինչեւ այդ Ռուսաստանի կողմից արված բոլոր թե բանավոր հայտարարությունները, որոնք տեղի ունեցել 2020 թվականի նոյեմբերի 9-ի հայտարարությունից հետո, օրինակ Ռուսիա հերոստանգերությանը Ռուսաստանի Դաշնության նախագահի տված հարցազրույցում նա խոսում է Լեռնային Ղարաբաղի Ադրբեջանի պատկանելության եւ անկախտելության հարցի մասին, ըստ էության, եւ հա, դրա մեկ օրինակը չէ, եւ եթե դեմենք նույնիսկ վերարցակվենք մարդկանցից, հա, օրինակ Վլադիմիր Պուտինից եւ հենց պետության դիրքորոշում որպես նայենք, ապա իհարկե 4 բանաձևերը, որոնք 93-94 մակի 4 բանաձևերի մասին է խոսքը, ընդունվել են եւ որտեղ որ իհարկե վետո իրավունքից չի օգտվել Ռուսաստանը, ապա այդ բանաձևերի ձևակերպումը արդեն Լեռնային Ղարաբաղը ադրբեջանական ռեգիոն է որպես նկարագրվում, բայց եթե այդ ամենը չցել փորձենք չփորփրենք, այսպես ասած, անցյալը չգնանք բանակցային գործընթացների տարբեր առաջարկներին ռուսական, ապա նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարության տեքստը ըստ բոլորիս տեղեկատվության դեռևս գործում է, եւ եթե Հայաստանը իր մի հայտարարությամբ կարողացել է նոյեմբերի 9-ի հայտարարությունը առոչինչ անել, ապա հարցի ցակում արդյոք օրինակ ռուս խաղապաները, ապա իրենց կարգավիճակի հարցը ոնց է լուծվում, ասում են Հայաստանը փոխեց, Հայաստան չի կարող հայտարարության տեքստով փոխել, այն էլ ինչ հայտարարությամբ, ըստ էության մենք հղում ենք տանում Ալմատայի հրճակագրին, կուզի ընդդիմություն ասի Ալմատայի արձանագրություններին, այստեղ իրենք փորձում են դենց իրավական տեխնիկայի ժանգլերություններ անել, բայց աճ պարարությամբ զբաղվել, բայց դրանից տեքստի բովանդակությունը չի փոխվում, վարչապետը Պրահայի հանդիպումում վերահաստատել է մոտավորապես 30 տարի առաջ Հայաստանի կողմից
կողմից, եթե կուզեք ոչ թե բավերացված Ալմատայի հռչակագիր, ապա ընդունված արձանագրությունները եւ որևէ նոր բան դրանով չի արել, այսինքն նոյեմբերի 9-ի դրությամբ արդեն Ալմատայի հռչակագիրը կամ արձանագրությունները ընդունված են եղել Հայաստանի Հանրապետության կողմից, դրանք մեր օրենսդրության անբաժանելի մասն են եւ վարչապետը հղում է արել այդ հայտարարությունը։ Այսինքն ինչ է անում Ռուսաստանը իր պարտավորությունները չկատարում անգործությունը բարձել Հայաստանի վրա։ Դե ես դժվարանում եմ մեկնաբանել ինչի անում Ռուսաստանի դաշնությունը։ Ապա դեպքում պետք է նպատակ ունենա, չէ՞, մեղադրանքը։ Ես չգիտեմ նպատակը, դժվար է գուշակել նպատակը, այսքան դժվար կամ այդքան էլ դժվար չէ գուշակել նպատակը, բայց մենք կարողանում ենք փաստ արձանագրել, որ նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունից, ընդ որում ոչ միայն Լաչինը, այլ նաև օրինակ Երևարված եւ փախվող անձանց վերադարձը, շփման գծի անկախտելությունը, դրանք բազմիցս խախտված են եղել, եւ ուզում եմ կրկին հիշեցնել, որ օրինակ գերիների վերադարձի գործընթացում գործընթացը օրինակ կրկին ցախողվել է, ուրեմն հարցակումներ են շփման գծից ներս հարցակումներ են եղել ըստեյության խաղաղարար ուժերի պաշտպանության դաշտ այն ժամանակ, երբ որ վարչապետը դերևս Պրահան հայտարարությունը չէր ասել։ Սպանալ խաղաղ մարդկանց, Շուշիի տակ, երբ որ Ալիևը այցելել էր, ժրակից վերանորոգող մարդկանց սպանել։ Հա, կամ տրակտորիստի կողքը մեր կրկին հայ եղբոր ուղղությամբ կրակ էր բացվել, այսինքն նկատի ունեմ։ Եվ բոլոր դեպքերում ռուս խաղապանը հայտարարեցին, որ մենք բանակցում ենք Ադրբեջանը, երբ որ հին թաղեր, խծաբերդ, փառուխ, քարագլուխ, Մարտակերտի բարձունքներ, Գորի Ստեփանակերտ գրունտային ճանապարհի բարձունքներ, որ այս ժամանակ Պրահայի հայտարարությունը մենք բանակցում ենք, մինչև այսօր ընդանում է բանակցությունը, իդեպ Լաչինի միջանցքով էլ է, մինչև հիմա բանակցությունը։ Այո, եւ այժմ ձեր նկարագրած բոլոր օկուպացիաների, եթե կարող եմ այսպես անվանել, այդ ժամանակ վարչապետը այդ հայտարարությունը դեռ չէր ունեցել Պրահայի, եւ ուզում եմ կրկին հիշեցնել, որ Պրահայում որևէ նոր բան չի արձանագրվել, եւ ես ուշադիր լսել եմ հայտարարությունը, խոսվում էր նաեւ հստակ թվեր նշելու մասին, կրկին հստակ թվերի նշելը, դա ուղղակի հղում էր մի բանի, ինչ Հայաստանը արել է տարիներ առաջ, եւ ես սա որպես մեղադրանք չեմ ներկայացնում, Հայաստանի ի պատիվ Հայաստանի Հանրապետության շահի ընդունել է արձանագրությունները, որի բովանդակությունը բոլորս հայտնի է։ Այդ անորոշությունը ձեր գնահատմամբ ինչի պետքն է Ռուսաստանի, որ Հայաստան-Ադրբեջան սահմանը անորոշ մնա, այսինքն եթե դու Ալմատայի հռչակագրով մերժում ես, ասում ես, չէ, ես Խորհրդային Միության նախկին ադմինիստրատիվ ներողություն սահմանային չեմ ընդունում, նշանակում է Ադրբեջանն էլ չի ընդունում, եւ սեպտեմբեր 13-ը օրինակ կարող է կրկնել, ասի դե տարածքային ամբողջականություն չեք ճանաչում, էլի եմ հարցակում։ Այդ անորոշությունը դա ՀԱՊԿ-ի պաշտոնական դիրքորոշումն է իրականում, հա, որ քանի որ սահմանը դելիմիտացված չէ, դեմարկացված չէ, ապա բայց այդտեղ էլ աբսուրդ կա։ Մեկ ասում են դելիմիտացված չի, այդ պատճառով է Ադրբեջանը հարցակում, ինչ որ արդարացման տարեր դնելու։ Հետո էլ ասում են մի կոնկրետացրեք Ալմատայի հռչակագրով։ Դե դժվարանում եմ մեկնաբանել Ռուսաստանի դաշնության գործողությունների դրամաբանությունը, ենթադրում եմ, որ դրանք կապված են նաև աշխարհաքաղաքական զարգացումներով։ Հիմա Միացյալ Նահանգներից պետք հարտուղարի տեղակալը Յուրի Քիմը նաև ուրիշ բան է հայտարարում, որ Միացյալ Նահանգները պետք է մեծացնի Հայաստանի զարգացման աջակցությունը, սա մեկ, Հայաստանի հետ պաշտպանական համագործակցությունը պետք է մեծացնենք օգնության շրջանակը, որը տրամադրում ենք Հայաստանին, լինի զարգացման աջակցություն, թե լինի պաշտպանության ոլորտում գործընկերություն կամ անվտանգության ոլորտում աշխատանք, աջակցություն պետք է ավելացնել այնքան, որքան ընդունելի կլինի Հայաստանի համար։ Ինչքան ընդունելի կլինի Հայաստանի համար, ասեք։ Հայաստանի իհարկե շատ վերացական էր հարցը հնչում, բայց Հայաստանի Հանրապետությունը ակտիվորեն աշխատում է Միացյալ Նահանգների հետ, դրա վրա վկայությունն է թե խորհրդարանական մակարդակով հաջախակի փոխանցելությունները, թե գործադիրի մակարդակով, եւ իհարկե
ողջունելի է եւ ես կարծում եմ որ ամենակարևոր դետալներից մեկը այս հարաբերությունում դրանք կայուն զարգացումն է, այսինքն մենք հստակ տեսնում ենք ծրագիր եւ դրան ծրագրերի շուրջ տարվող աշխատանքներ եւ դրան ի պատասխան, հա, այսինքն կայուն զարգացում, դա շատ կարեւոր է, մենք շատ գնահատում ենք եւ ամենակարևորը որ դրանք սկզբունքահեն են Հայաստանի Հանրապետությունը եւ Միացյալ Նահանգները ամբերապահորեն ժողովրդավարության սատարողներ են եւ ես կարծում եմ որ հենց այս սկզբունքի շուրջ շատ հետաքրքիր եւ արդյունավետ համագործակցություն կարող է տեղի ունենալ։ Տեսեք, Ռուսաստանի ԱԳՆ-ն այս ֆոնում հույս ունի, որ դուք Հայաստանի իշխանությունը չունի աղետալի ծրագրեր երկու երկրների ժողովուրդներին գժտեցնելու, դա կլինի աղետալի հենց Հայաստանի համար։ Բայց լավ, ձեր մեկնաբանություն։ Ես կարծում եմ, որ Հայաստանի եւ Ռուսաստանի ժողովուրդները հաշտ են քան առավել քան երբևէ, դրա վկայությունը Ռուսաստանից Հայաստան ժամանած մեծականակ ռուսաստանցի քաղաքացիները, որոնք հաշտ եւ համերաշ խապրում են եւ որևէ գժտվելու անգամ միջադեպեր աչքի չեն ընկնում, իսկ Հայաստանի Հանրապետությունը աղետալի որոշումներ կկայացնի, թե չէ, ասում եմ աղետալի կլինի Հայաստանի համար, եթե գժտեցնեք։ Հա, ժողովրդների գժտեցմանը ինձ թվում է արդարացանք, Հայաստանը շատ հաշտ եւ համերաշ ռուս բարեկամների հետ, թե այստեղ բնակվող ռուսաստանցիները, թե Ռուսաստանում բնակվող հայերը, ինձ թվում է տարիների փորձը ցույց է տվել, թե ինչքան հաշտ կարող ենք մենք լինել, իսկ Հայաստանի Հանրապետությունը առաջնորդում է իր պետական շահով եւ բոլոր վերջին գործողությունները, որոնք այս կամ այն ձեռք մեկնաբանվել են մեդիայով, դրանք պարզապես հայկական շահը առաջին տեղ դնելու արդյունք է, եւ ես կարծում եմ, որ սա մենք հետևողականորեն առաջ ենք տանելու եւ մեր բոլոր գործընկերները պիտի հաշվի առնեն, որ առավել քան որևէ բան մենք գնահատում ենք Հայաստանի Հանրապետությունը, մեր ինքնիշխանությունը, սուվերենությունը, եւ եթե մենք գնահատում ենք նաեւ որ այլ պետությունները ունեն իրենց առաջնահերթությունները, իրենց շահերը, դա շատ նորմալ է, որ Ռուսաստանը կամ Միացյալ Նահանգները այնքան են աջակցում հայկական օրակարգին, ինչքան իրանք շահն է դուրս թույլ տալի, ոչ մեկ այստեղ ռոմանտիկ չի եւ չի հակակարում։ Եթե աջակցում, երբ որ թույլ չի տալիս շահը։ Իհարկե, այստեղ պետք չի։ Հա, դե պետք չի շատ ռոմանտիկ գտնվել ամեն պետություն, բայց մենք ուզում ենք, որ դա փոխադարձաբար լինի եւ գնահատվի հայկական շահը, հայկական շահի մեր ընկալումը եւ դրա պաշտպանությունը, եւ օրինակ հենց նույն հռոմի ստատուտը մեզ հիանալի հնարավորություն է տալիս պաշտպանելու մեր տարածքային ամբողջականությունը եւ փորձագիտական մակարդակում դեռ շատ վաղուց ասվում էր, որ Հայաստանը որպես առաջարկ, որ մեր փորձագիտական համայնքից էր գալի, առաջարկ էր արվում Հռոմի ստատուտը վավերացնելու, հենց երբ որ մենք խոսում ենք սանկցիաների, քաղաքական գնահատականների համար, ես ուզում եմ հիշացնել, որ հենց միջազգային քրեական դատարանն է այն իրավասում Արմինը, որը օրինակ հենց անձնական մեղադրանքների դաշտում հնարավորություն է տալիս անցնել սանկցիաների, սահմանափակել օրինակ այդ մարդկանց հնարավորությունները, եւ սա Հայաստանի ինքնիշխանությունը պաշտպանելու միջոց է, եւ քանի որ մենք համ բանակցում ենք, համ էլ հաշվի ենք առնում Ադրբեջանի ռազմատենչ քաղաքականությունը, սա հերթական հնարավորություն է մեր համար, եւ ես կարծում եմ, որ ողջամիտ է, եւ ես ակնկալում եմ մեր գործընկերներից, որ որքանով մենք ենք գնահատում եւ հարգում իրենց շահը եւ հասկանում, որտեղ է ավարտվում իրենց շահը եւ սկսում օրինակ այլ պետությունների շահը, նույնպես փոխադարձաբար հարգվի մերը։ Եվ որ Ռուսաստանի Դաշնությունը միլիարդավոր դոլարների զենքեր վաճառում Ադրբեջան, եւ 2011-20 թվականներին Ադրբեջանի արսենալի 67% Ռուսաստանի եւ Բելարուսի վաճառած զենքներ, նրանք չեն կանխատեսում աղետալի հետևանքներ Հայաստանի համար, Արցախի համար, եւ վաճառում են այդ զենքը։ Հիմա ինչպես հասկանալ, երբ որ իրենց չեն նայում իրենց քայլերի, այսպես ասենք, հետևանքներին հայկական կողմի համար, եւ երբ որ Հայաստանը օրինակ փորձում է տարածքը ապահովագրել իրավական իմաստով գոնե Հռոմի ստատուտ վավերացնելով, այդքան ծանրեն Դե նորմալ է, ամեն պետություն իրավունք ունի իր դիրքորոշումը հայտնել, իր պատկերացումներն ունի, իր տարիներով զարգացած եւ ձևավորված ակնկալիքներն ունի պետությունից, պետությունների ղեկավարներից, իրենց հետ համագործակցության ֆորմատներից, եւ ենթադրում եմ, որ որոշ դեպքերում ակնկալիքները տարբեր են լինում, հաշվի առնելով նաեւ
այն օրինակ տարնակ որոշումները, որ տարիներշանակ հայկական իշխանություններն են, հայաստանի իշխանություններն են ընդունել, որոնք այդքան էլ մեզ շահից չեն բխել, և երևի ինչ-որ ակնկալիքներ են ձևավորվել, որոնք այս պահին երևի թե չեն համապատասխանում։ Համա դեպքում անսպասելիություն կա։ Ես ուզում եմ ասել, որ Հռոմի ստատուտի մասով ոչ, որովհետև ռուսաստանցի գործընկերներին ավելի վաղ է ներկայացվել դիրքորոշում, քննարկումներ են տեղի ունեցել, և այս մասին, եթե չեմ սխալվում, հանրային էլ է ասվել մեր արտաքին գերատեսչությունների, այո, արտաքին գերատեսչությունները հայտնել են, այո, և մենք կրկին ասում եմ, մենք համագործակցային ենք և չենք ուզում լարել որևէ պետության հետ, եթե մենք գնում ենք տարածաշրջանի տարածաշրջանում խաղաղության տարածաշրջանի բացմանը, մենք իհարկե չենք պատրաստվում թրերը սրել այլ պետությունների, այլ հարևանության հետ, մենք տարածաշրջանի հետ պետք է խաղաղվենք, լայն տարածաշրջանի հետ պետք է խաղաղվենք, բայց դրան զուգահեռաբար իհարկե ոչ մի բան չպետք է խանգարի մեզ այլ պետությունների հետ սկզբունքահեն որոշումներ, ծրագրեր անելու համար, ես կարծում եմ սա իրական երազելի սուվերենությունն է, որին պետք է Հայաստանը ձգտի։ Իսկ ինչ կարող եք ասել, այսպես ասենք, հապկի ապագայի մասով, որովհետև այդտեղից դժգոհությունները ակնհայտ են հայ հանրության շրջանում և քաղաքական իշխող խմբի կուսակցության նկատմամբ կա պահանջ հանրային նաև արագորեն ավարտել հապկում Հայաստանի գոյության փաստը, դե ասենք կարող է կիմչեն ընի դաշնակիցը դառնանք մի օր հապկում հեչ չեղած, այդպիսի ռիսկեր կարող են լինել, կնշանակվի նոր ներկայացուցիչ հապկում այս դեսպանին հետ տեղափոխելուց հետո։ Առիթ չեմ ունեցել այս հարցը տալը արտգործնախարարին, բայց իմ տպավորությամբ սա ռոտացիայի մի մաս է, բայց այն տպավորությունը, որովհետև ես տեղի կացա, որ նախագահան մի շարք հրամանագրեր է ստորագրել և դրանց մեծ մասը ռոտացիաներ էր, հա, ի դեպ շնորհավորում եմ ծանր աշխատանք է սպասում մի շարք դեսպաններին, շատ կարևոր տեղերում նշանակվելու կապակցությամբ, իմ տպավորությամբ սա կրկին դրա օրինակն էր, բայց ոչ կարող եմ հերքել, ոչ հաստատել, առիթ չեմ ունեցել, հետաքրքիր է, որ ընդդիմությունը այս հարցը չուղեց հարց պատասխանի, բայց ամեն դեպքում իմ տպավորությամբ ռոտացիայի մի մաս է, ամեն դեպքում սա չի կարող երկար գաղտնի պահվել, հրամանագրերից կտեղեկանանք, իսկ հապկի կապակցությամբ իհարկե ես ծանոթ եմ այդ հանրային արձագանքներին, կոչերին, ոչ մի իշխող կուսակցությամբ և ոչ մի պայմանագիր այսպես հեռացված չի հանրությունից, հաճախ քննարկումներ ենք ունենում, նամակներ ենք ստանում քաղաքացիներից, այո, ՀԱՊԿ-ի դիրքորոշումը մինչ օրս մնում է առնվազն տարօրինակ մեր քաղաքացիների համար, հաշվի առնելով նաև կրկին Ռուսաստանի Դաշնության կողմից արված այն հայտարարությունները, որ Հայաստանի Հանրապետության սահմանը դա կարմիր գիծ է իրենց համար, ըստ էության բավականին լղոզված կարմիր գծի հետ գործ ունեինք, որտեվ իրական տեղն էլ պարզ չէր, այո, մենք մինչ օրս ակնկալում ենք ՀԱՊԿ-ի մեր գործընկերներից հստակ դիրքորոշում, ինչպիսի դիրքորոշում հնչել է, ուզեմ հիշեցնել, մի շարք գերպետությունների կողմից, միջազգային կառույցների կողմից, որ Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա հարձակում է գործել և մինչ օրս օկուպացված մնում են մի շարք տարածքներ, և դրա շուրջ էլ իդեպ քննարկումներ կան հայելային հետ քաշման, և ես կարծում եմ, որ ՀԱՊԿ-ի գործընկերները պետք է հենց այս դաշտում գործեն։ Իսկ եթե չգործեն։ Դե իհարկե սա ես որպես քաղաքական գործիչ կարող եմ հազար ու մի դիրքորոշումներ ունենալ, բայց կապավին եմ գործադիրի կողմից կատարված այդ հաշվարկների վրա, իհարկե չեմ բացառում, որ սա նաև կարող քաղաքական որոշում լինի, բայց նմանպայի նման քաղաքական որոշում չի քննարկվում։ Տեսեք, Եվրամիության դիտորդները, երբ որ գալիս են Հայաստանի Հանրապետություն, Ռուսաստանի Դաշնությունը և Ադրբեջան չափազանց կոշտ գնահատականներ են տալիս, որ ցնցումներ կլինեն, բախումներ և այլն և այլն։ Բախումներ չեղան ԵՄ-ի դեմ Հայաստանում, հա, և մենք տեսնում ենք մեր քաղաքացիների հետ էլ շփվում ենք նաև շատ հաճախ սահմանամերձ բնակիչների, և նրանք կայունացնող գործոն են դա համարում, և համարում են, որ կա զրուցակից առնվազն անվտանգության հարցում Հայաստանի անվտանգային ուժերից բացի։
Ինչ արդյունքներ կարող եք արձանագրել Եվրամիության դիտորդների ներկայության փաստի հետ կապված, հիշեցնեմ, որ ՀԱՊԿ-ն էր, չճանաչելով Հայաստանի սահմանը, տարածքային ամբողջականությունը եւ այլն, հավակնում անհայտ եւ լղոզված սահմաններում դիտորդություն անել։ Եմ իմ ասով արձագանքեմ, ասեմ, որ այո, հսկայական աշխատանք է կատարվում եւ ես ակնկալում եմ մի շաբաթ հնարավորության դեպքում իհարկե պետք է քննարկվի հանդիպում ունենալ հենց դիտորդական առաքելության ղեկավարության հետ։ Իսկ նոր փաստաթուղթը կարգավիճակ տվող ինչ մշակում։ Դե կհանդիպենք նորանշանակ դեսպանի հետ, պետք է հանդիպենք հանձնաժողով, քննարկումներ ունենանք, բայց ուզում եմ այս մասով ասեմ, որ շատ եմ գնահատում նրանց կողմից արված աշխատանքը, որը շատ ուժեղ կոմպոնենտ ունի Փափուկուշի, ԵՄ-ին հատուկ Փափուկուշի կիրառման, այսինքն այդ խոսակցությունները շատ կարևոր, այդ են soft power-ն է, որ շատ հաճախ, օրինակ, հյուսիսային մեր հարևանները այդքան էլ չեն կիրառում, սա շատ կարևոր գործիքակազմ է, և ԵՄ-ի հողի վրա լինելը, իհարկե բոլորս հասկանում են, որ սա քաղաքացիական է, և մեր քաղաքացիներն էլ են հասկանում, որ սա քաղաքացիական, ուրեմն, փաստահավաք առաքելություն է, որը կրակելու մանդատ չունի, այսինքն հողի վրա չի պաշտպանելու իրենց, բայց մյուս կողմից էլ իրենց ներկայությունը շատ վստահություն է առաջացնում մեր քաղաքացիների մոտ, այսինքն այդ խոսակցությունները, զրույցները, իրենց ներկայությունը, իրենց 24 ժամյա մոնիտորինգը շատ կարևոր է մեր քաղաքացիների համար, և ես գիտեմ, որ շատ լավ ողջունել են, ամեն դեպքում Գորիսի շատ լավ արձագանքներ ես անցավում փաստացել եմ են տարածում, որ շրջում են ադրբեջանցների հին տներն են փնտրում, հա, իհարկե, դա դրանք նրանք հերկվեցին իհարկե, իսկ ՀԱՊԿ-ի, այսպես ասենք, դիտորդների հաջողակված եք համ ինչ քաղաքական գնահատական չի տրվել իրավիճակին, որտեղ են կանգնելու իրենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Factor TV-ում հյուրընկալել ենք Հայաստանի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագրի խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանին։Որոնք են հղի կնոջ աշխատանքային իրավունքներն ու արտոնությունները։ Աշխատող կինը գործատուին ներկայացնում է տեղեկանք հղիության մասին։ Գործատուն իր նախաձեռնությամբ չի կարող կնոջն ազատել աշխատանքից, մինչև հղիության և ծննդաբերության արձակուրդի ավարտը գումարած 1 ամիս։ Հղի կնոջ և մինչև 1 տարեկան երեխա խնամող աշխատողի պահանջով կարող է սահմանվել ոչ լրիվ աշխատանքային օր կամ շաբաթ։ Անհրաժեշտության դեպքում հղի կինը կարող է բժշկական հետազոտություն անցնել աշխատանքի ժամին։ Արգելվում է հղի կնոջը պարտադրել մեկնել գործուղման, իրականացնել արտաժամյա աշխատանք, հերթապահություն, ներգրավել օրենսդրորեն սահմանված ծանր առանձնապես վնասակար աշխատանքներում։ Վտանգավոր գործոնների վերացման հնարավորություն չունենալու դեպքում գործատուն պարտավոր է կնոջը նրա համաձայնությամբ փոխադրել այլ աշխատանքի կամ տրամադրել լրացուցիչ վճարովի արձակուրդ։ Աշխատող կանանց տրամադրվում է 140 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 70-ը ծննդաբերության։ Բարձ ծննդաբերության դեպքում հատկացվում է 155 օր արձակուրդ, որից 70-ը հղիության և 85-ը ծննդաբերության։ Միաժամանակ մեկից ավելի երեխաներ ունենալու դեպքում տրամադրվում է 180 օր արձակուրդ, որից 70 օրը հղիության, 110 օրը ծննդաբերության։ Նորածին որդեգրած կամ խնամակալ նշանակված, ինչպես նաև փոխնակ մոր միջոցով երեխա ունեցած աշխատողին, երեխայի կենսաբանական մորը տրամադրվում է արձակուրդ երեխայի ծնվելու օրվանից մինչև 70 օրական դառնալը։ Երկու և ավելի երեխայի դեպքում արձակուրդը տրամադրվում է մինչև նորածինների 110 օրական դառնալը։ Երեխայի ծննդից հետո 30 օրվա ընթացքում երեխայի հայրը ևս կարող է հնգորյա վճարովի արձակուրդ վերցնել։